Հակոբյանն դա նշանակում է, որ Մեխակ Մեխակյանը հանուն ոչինչի է գնացել ժողովել, հասկանում եք, որպեսզի դա ավելի սուր ցույց տան, իրա անառակ որդուն պիտի բերեն այդ անառակին, որ իրա ձեռքով անեն։ Այո, Վազգեն Սարգսյանը հանուն ոչինչի էր սպարապետ դառնում։ Դրա համար է եղբորը, հա, բերել։ Դրա համար եղբորն են բերում, որ փչացնեն այդ գաղափարը, որ Վազգեն Սարգսյանը փչանա, որպեսզի Մեխակ Մեխակյանը փչանա, հասկանում եք ի՞նչն է խնդիրը, հանուն ոչինչի գաղափարը, եւ այն մարդիկ, որ Ղարաբաղյան պատերազմում հաղթում էին, գնում էին, զոհվում էին, դրանք հանուն ոչինչի էին զոհվում։ Եվ ինքը ասում է, ես զարմանում եմ այդ դեբիլների վրա, որ գնացել են, հավատացել են, գնացել են պատերազմի մեջ մասնակցել են։ Սա է լիբերալ, այս գլոբալիստ լիբերալների ուղերձը ժողովուրդներին։ Ինքը ասում է, դու պետք է դաստիարակես բոլոր ժողովուրդներին նենց, եւ ժողովուրդներին պետք է իշխանության բերես այն մարդկանց, որոնք ներքին դավաճաններ են, որոնք իրենց իսկ ազգային արժեքները ոչնչացնում են։ Տեսեք, նույնիսկ իշխանության